Տիկին Մարիատան պտուղներից ու հատապտուղներից բացի նաև թթի դոշաբ է վաճառում, որ իր պատրաստածն է։ Ասում են ոչ թե որպես մուրաբա, այլ որպես դեղամիջոց են գնում։ Գնորդներին գրավում է հատկապես մրգերի տեսքը, եթե խոշոր է, ուրեմն հաստատ գնորդ կգտնվի, իսկ ընդհանրապես չվաճառված միրգը հենց նույն օրը լցվում են տարաներ օղու և գինու պատրաստման նպատակով։ Մեկ դույլ ազնվամորին վաճառվում է միջինը 3000 դրամով։ Մալինի գինյա, կարողի գինյա, մոշի գինյա, Երեխանցնել եմ օգնում, ինչ հերիքի, մի տաճակը, մի խողը հերիքում, Վարդգես Ասրյան իրագին հիմնադրել է 1990-ական թվականներին, աշխատում է երկաթուղում, ասում է ինքնուկինն են ստեղծել ամեն ինչ, տարիներ առաջ տնկված ծառերը հիմա բերքատու են ու ամուսինները հիմա մի ամբողջ տնտեսություն են ղեկավարում, սեպտեմբերը բերքահավաքի ամենակտիվ շրջանն է, հենց այդ նպատակով էլ Վարդգես Ասրյանը արձակուրդ է վերցրել, ամեն օր վաղ առավոտյան ու երեկոյան հավաքում է ազնվամոր ու բերքը, այս տարվա բերքն առատ է, մեկ օրվա մեջ կարողանում է 5-6 դույլ ազնվամորի վաճառել։ Այգու գործը հպարտությամբ պատմում է, որ իր այգում աճում են մերձ արևադարձային գրեթե բոլոր մրգերը։ Ոչ միայն բերքի շրջանում, այլ ամբողջ տարին այգու գործն ազատ ժամանակ չունի, ասում է աշխատում է կլոր տարին։ Հանգստանում ենք միայն հունվարի 1-ին, 2-ին, 3-ից նորից գործի ենք պատկերացրում։ Ամբողջ տարվա դա ոնց որ արդյունքն է։ Ոչ թե մի երկու օրվա ասենք քախանեցիր, մշակեցիր, պարտացրիր եւ այլ, չէ՞։ Բայց դա ամբողջ տարվա քրտինք է։ Այգի գործին մտահոգում է իր ու էլի բազմաթիվ սանահին կայարանցիների արտադրած միրգ բանջարեղենի իրացման հարցը։ Միայն վերավաճառողների կամ մայրուղում գնորդների սպասելով արտադրությունը զարգացում ունենալ չի կարող, ասում է։ Մթերող կազմակերպությունները տարածաշրջանում չկան։ Ամբողջ աշխարհը այսօր հիմնված է գյուղատնտեսության մթերքների վրա։ Որ երկիրը գյուղատնտեսությամբ զարգացած է, նա ապահոված երկիր է։ Ընդհանրապես, առաջ քիմիական արդյունաբերություններ եւ այլ, բայց հիմա չէ։ Չէ, ասենք այդ հավաքողներն են տանեմ կամ ասենք գործարաններին են բանեմ, բայց թե որ տեղ ու լինի, ավելի լավ կլինի, էլի։ Եվ իրանք այժմ կվերցնեն, եւ տրանսպորտիրովքի հարցերը կլուծվի եւ ամեն լավ ծավալի։ Իր այգին ու այգում աշխատանքը Վարդգես Ասրյանն ամենաշատն է սիրում։ Սիրով է մշակում ու իր աշխատանքի պտուղներն է վայելում։ Ասում է բոլոր սանահին կայարանցիներն են իր նման աշխատասեր։ Բնությունն էլ լավ, որտեղ որ բնությունը կա, լավն է։ Բնդել բարի են մարդիկ։ Մերիկոլոյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։